Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ։ Փաստինֆո եթերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Հայ-իրանական հարաբերությունները շարունակում են մնալ Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանի ուշադրության կենտրոնում։ Սիվիլնետին տված հարցազրույցում մի շարք ուշագրավ հայտարություններ է արել պարոն դեսպանը, որին ցանկանում եմ անդրադառնալ և կարևոր է և Հայաստանի և Հայ-իրանական հարաբերությունների համար։ Բաժանենք ըստ էության երկու մասի Իրանի դեսպանի հարցազրույցը, առաջին հատվածում նա անդրադարձել է Արցախահայության իրավունքներին և երկրորդում արդեն անդրադարձել է Հայաստան-Իրան հարաբերություններին և այսպես կոչված Զանգեզորի միջանցքի խնդրին։ Խոսելով Արցախահայության մասին, Իրանի դեսպանը նշել է, որ շատ կարևոր է, որ պահպանվի Արցախահայության իրենց պատմական հայրենիք վերադառնալու իրավունքը։ Արցախահայությունը պետք է հնարավորություն ունենա իրացնել այդ իրավունքը, և ոչ մի երկիր, այդ թվում նաև Ադրբեջանը, չպետք է խոչընդոտի այս հանգամանքին։ Սա ասում է Հայաստանում Իրանի դեսպանը։ Այսինքն, ըստ էության ներկայացնում է պետության դիրքորոշում այս հարցում։ Սա շափազանց կարևոր է, որովհետև վերջերս նշել էինք, որ ֆրանկոֆոնիայի շրջանակներում ընդունվել էր մի բանաձև Արցախահայության հետ կապված, որտեղ զարմանալիորեն խոսք անգամ չկար Արցախահայության իրենց պատմական հայրենիք վերադառնալու իրավունքների մասին, այլմեն արձանագրվում էր խնդիրները, որոնք կան, և արձանագրվում էր նաև այն բռնությունները, որոնք Ադրբեջան իրականացրել էր Արցախահայության նկատմամբ կամ սպառնալիքները։ Հիմա հարգարժան դեսպանը խոսում է Արցախահայության իրենց պատմական հայրենիք վերադառնալու իրավունքի մասին, նշելով, որ առանց այդ վերադարձի հնարավոր չէ բուժել կամ սպիացնել այն վերքը, որ այսօր կա Հարավային Կովկասում, և այդ վերքը անընդհատ առնահոսելու է, եթե Արցախահայությունը չվերադառնա իր պատմական հայրենիք։ Ինչ է ուզում ասել դեսպանը։ Սա ըստ էության մեսիջ է ուղված առաջին հերթին Ադրբեջանին և Ադրբեջանի ղեկավարությանը։ Հիմա պատեհ պահն է վերջնականապես կարգավորելու այս խնդիրը։ Եթե խնդրի կարգավորումը հետաձգվեց, եթե Արցախահայությունը չկարողացավ վերադառնալ իր պատմական հայրենիք, ապա չկա որևիցե երաշխի գոր, որոշ ժամանակ անց պատերազմը կրկին չի սկսվելու Հայաստանի և Ադրբեջանի միջև, այս անգամ Արցախահայության գործուն մասնակցությամբ, կամ չկա որևիցե երաշխիք, որ Արցախահայությունը ինքը չի սկսելու այդտեղ ինչ-որ գործողություններ իրականացնել Ադրբեջանում ղեկավարության փոփոխությունից հետո։ Ակնհայտ է, և մեսիջը բավականին հստակ է հենց Ալիևին, իրավիճակով պայմանավորված այս պահին Ադրբեջանը կարողացավ իբրև հաղթող պետություն հանդես գալ և կարողացավ զավթել Արցախը, բայց չկա երաշխիք, որ որոշ ժամանակ անց այս ամենը հակառակ էֆեկտը չի ունենալ, այսինքն բումերանգի էֆեկտը չի աշխատելու Ադրբեջանի համար, քանի կա հնարավորություն, քանի Հայաստանը տրամադրված է հարցը լուծել խաղաղ ճանապարհով, և քանի դեռ միջազգային հանրությունը տրամադրված է տարածաշրջանում կայունության ապահովմամբ, հարցը լուծիր այնպես, որ Արցախահայությունը կարողանա վերադառնալ, հատկապես որ դու ինքդ ես հայտարարում, նշում է դեսպանը, որ Արցախահայությունը քո քաղաքացիներն են, հետևաբար անթույլատրելի է խտրական վերաբերմունք Արցախահայության և Ադրբեջանի մյուս ազգային փոքրամասնությունների նկատմամբ։ Սա ասում է դեսպանը, կարծում ենք բավականին թափանցիկ մեսիջ է ուղված Ադրբեջանին, և հուսանք Ադրբեջանի ղեկավարությունը ամեն դեպքում ականջալուր կլինի։ Սա նաև կարևոր է այն փորձագետների համար, ովքեր նշում էին, որ Ադրբեջանի կողմից Արցախի զավթումը Իրանը ողջունեց, և հետևաբար Իրանը Ադրբեջանի դաշնակիցն է, և այլն, և այլն։ Բնական է, Իրանը իբրև մամեդական պետություն, պետք է ավելի շատ պրո-ադրբեջանական քաղաքականություն վարի, քան պրո-հայկական, սակայն սա չի նշանակում, թե Արցախը Ադրբեջանի կողմից զավթումը Իրանի սրտով է։ Մյուս հատվածը, որին ցանկանում եմ անդրադառնալ հարգարժան դեսպանի հարցազրույցի, վերաբերվում է հաղորդակցման ուղիների բացմանը։ Իրանը թափանցիկ կերպով նշում է, և բաց տեքստով նշում է, որ այո, Իրանը կողմ է երթուղիների ապաշրջափակմանը, սակայն դեմ է այսպես կոչված միջանցքի տրամադրմանը այն պատկերացումներով, որ առաջ են քաշում այդ ծրագրի հեղինակները։ Իրանի դեսպանը հստակ նաև նշում է, որ չի կարող լինել ճանապարհ, որ չպետք է լինի Հայաստանի սուվերենությունից դուրս, և սա Իրանի համար ըստ էության կարմիր գիծ է։ Ամեն դեպքում Իրանը շարունակում է իր քաղաքականությունը, շարունակում է իր հստակ քաղաքականությունը հայկական Սյունիքի հետ կապված, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության հետ կապված, և Իրանը ի տարբերություն շատ այլ պետությունների, խոսելով այսպես կոչված Զանգեզորի միջանցքի մասին, հստակ տարանջատում է
երթուղիների ապաշրջափակումը միջանցքից, որովհետև ըստ հարգարժան դեսպանի միջանցքի կողմնակիցները այլ պատկերացումներ ունեն միջանցքի մասին, եւ միջանցքը նրանց պատկերացումով մի ճանապարհ է, որի նկատմամբ Հայաստանը չպետք է ունենա հսկողություն։ Սա ըստ իրանական կողմի անթույլատրելի է Թեհրանի համար։ Տեսնենք, թե այս ուղղությամբ իրադարձությունները ինչպես կզարգանան, եւ կարծում ենք, որ Իրանի կոչ դիրքորոշումը Զանգեզուրի միջանցքի վերաբացման կամ բացման հետ կապված իր արդյունքը կտա, եւ ըստ էության հնարավորություն կտա Հայաստանին հիմնվելով նաեւ տարածաշրջանի մեր դաշնակցի Իրանի վրա մերժել բոլոր պահանջները եւ այո ասել երթուղիների ապաշրջափակմանը, բայց ոչ երբեք այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի գաղափարին ինչ-որ գեղեցիկ փաթեթավորմամբ կամ ինչ-որ լայն ժպիտներով այն չփորձվի մատուցվել Հայաստանին եւ Հայաստանի հասարակությանը։ Մյուս թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, կապ ունի Իրան-Թուրքիա հարաբերությունների հետ։ Մենք մեր նախորդ հանդիպումներից մեկի ժամանակ անդրադարձել էինք նախագահ Ռայսի ինքնաթիռի ուղղաթիռի ներողություն կործանմանը եւ առաջ էինք քաշել վարկած, որ ըստ էության սա սպանություն է։ Իրանական կողմը հետաքննություն էր անցկացրել եւ նշել, որ ուղաթիռի բեկորների վրա, հայտաբերված բեկորների վրա կրակահերթի հետքեր չեն հայտնաբերվել, բայց ոչ ոք չէր պնդում, որ ուղաթիռը ընկել է կրակահերթով ներգործության արդյունքում։ Ականայտ էր, որ ուղաթիռի ակնհայտ վաճառները տեխնիկական են եւ էլեկտրոնային ներգործության միջոցով են նաեւ այս ամենը տեղի ունեցել։ Եվ հիմա նաեւ մամուլով շրջանառվեց տեղեկատվություն, որ Թուրքիան անօթաչու թռչող սարք է ուղարկել, որ պետք է նպաստեր Ռայսի ուղաթիռի հայտնաբերմանը։ Մինչդեռ Իրանի կապի նախարարը հարցազրույց է տալիս եւ նշում, որ այդ անօթաչուն ոչ միայն չի նպաստել ուղաթիռի հայտնաբերմանը, այլեւ այլ վայրերում է սկսել հետախուզական նպատակներով ըստ էության նկարահանումներ իրականացնել, եւ հիմա ըստ կապի նախարարի Իրանի հատուկ ծառայություններ են զբաղվում այս հարցով, փորձելով հասկանալ, թե ինչ վնաս է տվել Իրանին թուրքական անօթաչուն նկարելով ըստ էության այնտեղ, որտեղ չպետք է նկարել։ Սա եւս մեկ անգամ գալիս է հաստատելու նաեւ մեր այն դիրքորոշումը, որ թուրքական հետք ամեն դեպքում Ռայսի իսպանության մեջ կա, թե չէ ինչու պետք է Թուրքիան անօթաչու ուղարկելով այսպես Ռայսի ուղաթիռի որոնման հետքերով հրահանգ տրվեր նրանց այլ վայրերում իրականացնել նկարահանումներ։ Իսկ որ այլ վայրերում իրականացնել նկարահանում առանց թուրքական բարձրաստիճան ղեկավարության գիտության, բնական է, որ ռեալ չէ։ Հետևաբար նրանց այլ հանգամանքներ էր հետաքրքրում եւ նրանց այլ հատվածներ էր հետաքրքրում Իրանի տարածքի։ Այս ամենը բնականաբար ազդելու է Իրան-Թուրքիա հարաբերությունների վրա։ Եվ թուրքական կողմը հույս ուներ, որ Իրանում նոր նախագահ ընտրությամբ այս հարցը կփակվի։ Նաև նրանց հույսերը ավելի մեծացան, երբ Իրանի նախագահ դարձավ ազգությամբ ադրբեջանցի Փեզեշկյանը, բայց պարզվում է, որ ադրբեջանցի ազգությունը չի խանգարում Իրանի նախագահին հրանգել շարունակել հետաքննությունը եւ հասկանալ, թե վերջի վերջո ինչ էր կորցրել թուրքական անօթաչուն իրանական տարածքում եւ այդ ինչ նկարահանումներ էր անում, որին ըստ կապի նախարարի այս հարցով պետք է զբաղվեն հենց Իրանի հատուկ ծառայությունները։ Ինչևէ, հետաքրքիր զարգացումներ են բոլորիս մեզ սպասում եւ կարծում ենք իրանական կողմը վճռական է միջև վերջ ավարտին հասցնել հետաքննության արդյունքները, եւ շուտով մենք կհասկանանք եւ պարզ կդառնա, թե որ պետությունը կամ պետություններն են կանգնած Ռայսի ուղաթիռի կործանման հետևում եւ ինչ իրական խնդիրներ են նրանք հետապնդում այս հարցում։ Վերջին թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, Եվրոպական Միության ներսում առկա իրավիճակով է պայմանավորված։ Լուսաբացները Եվրոպական Միության ներսում ըստ էության խաղաղ չեն։ Ուրեմն Օրբանի քաղաքականությունը կարծես եվրոպական էլիտայի սրտով չէ։ Նրա ակտիվ այցերը Մոսկվա, Պեկին դուր չեն եկել Բորելին եւ ըստ էության որոշել են հակառակ գործընթաց սկսել առաջին հերթին հենց Օրբանի դեմ։ Օգոստոսին պլանավորված էր Եվրոպական Միության երկրների արտգործնախարարների հանդիպումը Բուդապեշտում, սակայն հիմա պարզվում է, որ Բորելը այլընտրանքային հանդիպում է կազմակերպում եւ նախարարները չեն մեկնելու Բուդապեշտ, սա դեմարշ է ուղված Օրբանին, եւ ծրանով չեն էլ թաքցնում, որ իրենց սրտով չէ Օրբանի չափից դուրս ինքնուրույնությունը։ Իսկ ինչ է իրականում անում Օրբանը։ Իբրև Եվրոպական Միության նախագահ ու երկիրն ըստ էության առաջ է քաշում այն օրակարգը, որ այսօր Եվրոպական Միության քաղաքացիների սրտով է՝ ռազմական գործողությունների օր առաջ դադարեցում Ուկրաինայում։ Իսկ ինչ է ասում Բորելը կամ այսպես կոչված պատերազմի կուսակցությունը, ամեն ինչ անել ռազմական գործողությունները շարունակելու համար։
Օրբանը ըստ էության անում է այն, ինչ ժամանակին արեց Սարկոզին 2008 թվականի օգոստոսի 8-ին, կանգնեցնելով ռազմական գործողությունները, փրկելով Եվրոպական միության դեմքը եւ ցույց տալով, որ ամեն դեպքում Եվրոպական միությունը իրենից ինչ որ բան ներկայացնում է որպես միջազգային իրավունքի սուբյեկտ եւ որպես առանձին աշխարհակաղակական կենտրոն։ Հիմա Օրբանը ցանկանում է վերականգնել այս ամենը եւ ցույց տալ, որ Եվրոպական միությունը Միացյալ Նահանգների կսորտը չէ, Եվրոպական միությունը առանձին աշխարհակաղակական կենտրոն է եւ ի վիճակի է ինքնուրույն որոշում ներկայացնել եւ ամեն ինչ անել, որպեսզի Եվրոպայում ռազմական գործողությունները դադարեցվեն։ Սա դուր չի գալիս կրկնեմ պատերազմի կուսակցության եւ Բորելը ըստ էության քայլեր է անում այս ամենը թույլ չտալու համար։ Իսկ Ուկրաինայում իրադարձությունները շատ ավելի ցավալի կերպով են զարգանում, քան կցանկանային նույն Եվրոպական միությունը, որովհետև արդեն ուկրաինական լրատվամիջոցները փորձագետները եւ Ռադայի падգամավորներն են մեղադրում ցավակային ուժերի հրամանատարին եւ պաշտպանության նախարարին Ուկրաինայի համաձայնվելու այն մտքի հետ, որ ամեն դեպքում կապիտուլացիա պետք է ստորագրվի եւ պետք է ստորագրվի ռուսական կողմի պայմաններով։ Ամենայն դեպս Սիրսկուն բացահայտ արդեն նման մեղադրանքներ են ներկայացնում։ Հետաքրքիր իրադարձություններ են զարգանում եւ նաեւ Միացյալ Նահանգներում նախագահական ընտրությունների ֆոնին, Միացյալ Նահանգներում խառնակ վիճակով պայմանավորված Թրամփի դեմ մահապորձով եւ ընտրություններով պայմանավորված ըստ էության Միացյալ Նահանգները տևական ժամանակ լրջորեն չի զբաղվելու ուկրաինական խնդիրներով։ Սա իր հերթին նշանակում է, որ ռազմական գործողությունները անկանխատեսելի հետևանքներ են ունենալու եւ արդեն կարող ենք նշել, որ Ուկրաինան զրկվել է այն տարածքները, որոնք միջև 91 թվականը կամ գոնե միջև 2014 թվականը գտնվում էին նրա հսկողության տակ, այդ տարածքները հետ վերադարձնելու հնարավորությունից։ Օրբանը չի ցանկանում այս պատասխանատվությունը կիսել։ Օրբանը ցանկանում է, իբրև ԵՄ նախագահող երկիր, օգտագործել այս հնարավորությունը կանգնեցնելու պատերազմը եւ փրկելու առաջին հերթին իհարկե Եվրոպական միության դեմքը։ Տեսնենք, թե ներքաղաքական իրավիճակը Եվրոպայում ինչպես կհանգուցալուծվի եւ արդյոք կհաջողվի Բորելին լեզու գտնել Օրբանի հետ եւ քաղաքականությունը նույն ուղղությամբ տանել։ Այս թեմաներն էին, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ։ Այսօր այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։